Ողջունած ճիկնեջան, ես ուզում եմ ներկայացնեմ ձեզ մեր Faberlic-ի հետաքրքիր նվերը։ Նայեք, բացում ենք տուփը, տեսեք ինչ հրաշքամիջից դուրս գալիս։ Սա, աղջիկներ, բոլորին հետաքրքրում է, տեսա ինչ է։ Հիմա բացում ենք, հանում ենք միջից և տադամ, բաժակ։ Նայեք, երեխեք, այսպես ենք անում։ Դե իհարկե ես տուփից չեմ ուզում հանեմ, քանի որ սա նվեր եմ տալու ընկերուհուս, այսինքն մատը դնում է այստեղ և սուրճ, թե ինչ որ կուզենա, շատ օրիգինալ նվեր է, երեխեք, հլը տեսեք ինչ կա լավն է, ես էլ եմ հավանել, մի խոսքով, երեխեք ջան, շատ ընտիր նվեր է, կարող եք դուք էլ առնել և մարտի 8-ին նվեր տալ, խնդրեմ, ինքը դնում եք նորից տուփի մեջ, շատ հետաքրքիր և օրիգինալ, ոչ մեկ չի կասկածում, որ սա բաժակ է, և վերջ, այսքանը, պակա-պակա։